Մանդատների ձրկելու մասին։ Ես լավ հասկանում եմ հարցի բարդությունը, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական արձագանքների տեսանկյունից, բայց այստեղ մի կարևոր բայց կա։ Ոչ ոք չի ասում, թե ռևանշից պատգամավորներին զրկեք նրանց հակաիշխանական պահվածքի համար։ Եթե դա լիներ ելակետ, ես էլ համաձայն չեմ, քանի որ այն թե ներսում, թե դրսում կդիտվի որպես քաղաքական մահակ ու քինախնդրություն, որն էլ կսասանի իշխանության հեղինակությունը։ Բայց Հայաստան պետությունը ունի իր սահմանադրությունը և պետք է շարժվել բացառապես սահմանադրությամբ։ Եթե սահմանադրությունը ասում է, որ այսինչ պատգամավորը խախտել է նորմ, որի պայմաններում նա պետք է զրկվի մանդատից, ուրեմն պետք է զրկվի, անվերապահու առանց բացառության պետք է զրկվի։ Այդ դեպքում մենք ժողովրդին ու արտաքին աշխարհին հեշտությամբ կբացատրենք մեր քայլերի տրամաբանությունը, իսկ այն, որ հայտնի խմբակի որոշ պատգամավորներ խախտել են մայրօրենքը, ակնհայտ է, ուրեմն առանց կաշկանդվելու նրանց պետք է զրկել մանդատներից։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Լյովա Եղեզարյանը։ Հայրենիքը դա ինձ համար միայն այն հողակտորը չէ, որի վրա ապրում ենք։ Հայրենիքի մեջ ես ներառում եմ ծնողներիս, երեխաներիս, կնոջս, տատիկ պապիկներիս, քույրերիս, եղբայրներիս, ընկերներիս, հարազատներիս, հարևաններիս, բարեկամներիս ու այն ամենը, ինչ կապված է իմ մանկության, պատանեկության հիշողությունների ու ապրածս կյանքի հետ։ Այնինչ հիմա մենք կանք, այս թվարկածս մարդկանց ու շրջապատի շնորհիվ է։ Ժամանակին, երբ ուզում էի հեռանալ Հայաստանից վատ պայմանների պատճառով, հանկարծ մի օր հասկացա, որ լքելու եմ այն ամենը, ինչ ունեմ, ու վազեմ յութականի հետևից։ Հասկացա, որ ավելի լավ է այստեղ ունենալ 20,000 դրամ ու լինել այս ամենով շրջապատված, քան ունենալ 20,000 դոլար ու կարոտել անվերջ ու անվերադարձ։ Չեմ նախանձում այն մարդկանց, որոնք հեռացել են իրենց սնողներից, զավակներից, հարազատներից ու ամեն ինչից հեռու են ապրում, բայց վայելում են կյանքը նյութականի տեսքով։ Քանզի այդ վայելքը իրոք ոչինչ է, երբ հարազատներդ կողքից չեն, երբ գտնվում ես հայրենիքիցդ հեռու, հնարավորության դեպքում վերադարձեք ու այստեղ վաստակեք ձեր բաժին հացը։ Հետո իրոք շատ եք մտածելու առիթ ունենալու։ Հասկանում եմ, որ դժվար է, բայց եկեք այդ դժվարությունը միասին հաղթահարենք, որպիսի մեր զավակները գոնե արտագաղթելու կարիք չունենան ու մեծանան իրենց հայրենիքում։ Մի զրկեք մեր զավակներին հայ մեծանալու իրավունքից։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Վահագ Ռաշը։ Ապարանում մեքենան վարելու շուրջ 2 վարորդների միջև վեճը հաջորդ օրերին վերածվել է ծեցի ու կրակոցներով սպանության։ 2 երիտասարդի կյանք խլած կրակոցների հեղինակը ձերբակալվել է քնչական կոմիտե։ Սույն հայտարարությունը չսպասած մի խումբ սպասարկող լրատվամիջոցներ եւ իրենց անդիմադիր հրճակած պատգամավորներ սկսեցին քաղաքական ենթատեքստ տալ տեղի ունեցածին եւ իրար հերթ չտալով գրառումներ անել մեղադրելով իշխանությանը։ Դատարկ եւ ունային քաղաքական օրակարգ ունեցող վրանային ավանի նախկին բնակիչների համար նման իրադարձությունները գտածո են իրենց ամբովանդակ օրակարգը լցնելու և հերթական համատիեզերական հանրահավաքի ժամանակ հոգեցունց հայրենասիրական ճառեր արտասանելու համար, համեմված դերասանական ժանր լավագույն կանոններով։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Արփի Դավոյանը։ Վաղուց հասունացել է այն պահը, երբ մեր համայնքում Սիսիանում հստակ որոշումներով վճռական տրամադրվածությամբ իշխան մեր պետության և քաղաքացու բավականին ծանր աշխատանք է պետք վերցնենք մեր ուսերին և հասցնենք իր տրամաբանական հաղթական ավարտին։ Ժողովրդի իշխանության ներսում գտնվելով, ժողովրդի և ժողովրդի իշխանության թիկունքում գործելը և այն ամենահամեղ սոուսով ճշտի տեղ մատուցելն ու հավատացնելը բերում են լրախողումների անմիջական պատասխանատվության, և ոչ մի կերպ հնարավոր չէ խուսափել այդ պատասխանատվությունից։ Բավականին մանրամասներ կան, որոնց մասին պետք է տեղեկացված լինի յուրաքանչյուր սիսիանցի, բայց այդ ամենի մասին խոսելը դեռ վաղ է։ Մոտենում է այն պահը, երբ յուրաքանչյուր սիսիանցի հնարավորություն կունենա լիարժեք տեղեկացված լինել Սիսիանում գոյություն ունեցող, բայց քիչ երևացող կամ չերևացող ոմանց համար չափազանց ցավոտ իրականության մասին։ Ոչ մեկ չհամարձակվի իմ մասին խոսել սուտը, ոչ մեկ չհամարձակվի ինձ ներկայացնել իբրև իշխանությանը հակառակ, սեփական կաշին փրկելու նպատակով։ Ի սկզբանե եղել եմ Նիկոլ Փաշինյանի մեր վարչապետի հետ և լինելու եմ նրա կողքին միշտ։ Հասկանում եմ, ցավոտ է, բայց արդարությունը պետք է հաղթի։ Սիրելի սիսիանցիներ, արդարություն եք ուզում, ես ձեզ խոստանում եմ այն։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Արսեն Ավաքյանը։ Անցյալ շաբաթ Ժնևում տարածաշրջանի մի քանի երկրի մասնակցությամբ հանրային դիվանագիտության մի հանդիպան էի մասնակցում, որտեղ ոխերիմ հարևանի երկրից էլ 3 մասնակից կային։ Գիտեի, որ հաճելի միջոցառում չի լինելու։ Գնացի, որ Հայաստանի տեղը վակուում չմնա։ 3-ից 2-ը կեղծ նարատիվներով եւ ապատեղեկատվությամբ լի պաշտոնապես հաստատված փաստերի հակառակը ապացուցել փորձող քարոշչական ելույթներ ունեցան։ Ես իհարկե մեր տեսակետները բազմակողմանիորեն ներկայացրեցի եւ մեր մասին ապատեղեկատվությանը հակադարձ
ստեղծեցի։ Սակայն մտածում եմ, եթե լավ իրազեկված եւ ակտիվ հայ մասնակցի ներկայությամբ են փորձում այսքան կեղծ նարատիվ եւ ապատեղեկատվության տարածել այլ երկրների շրջանում, բա որ Հայաստանից հակադարձող չի լինում, տեսնես ինչ են անպատասխան արմատացնում լսարանի գիտակցության մեջ։ Բացի Արցախյան հարցի ու այլ երկում խնդիրների վերաբերյալ կեղծ նարատիվներից, նրանք շարունակում են արմատացնել այն նարատիվը, որը ես տեսել եմ դեռ շատ ավելի երիտասարդ տարիներին, Հարվարդում սովորելիս։ Այն, որ մենք անինքնիշխան պետություն ենք, մեր պաշտոնական դաշնակցի պրոքսի, որի հետ գտնվում ենք անգամ ավելի սերտ հարաբերությունների մեջ, քան թե Բելարուսը, այն մեզ օգնում է իրենց սահմանների բորդերիզացիա անել, այլ ոչ թե իրենք են մեր սահմաններին սողացող անեքսիա անում։ Իսկ մենք դաշնակցին օգնում ենք շրջանցել սանկցիաները եւ աջակցում ենք Ուկրաինայի դեմ պատերազմում եւ այլն, իսկ իրենց փետրվարի 22-ին այդ նույն դաշնակցի հետ ստորագրած հայտարարությունը դեկորատիվ բնույթ է կրում։ Իրենք դասաշրջանում խաղ և անվտանգության երաշխիք են, և այլն, անգամ փորձում էին ապացուցել, որ իրենք ժողովրդավարական երկիր են։ Հայաստանը պետք է շատ լուրջ վերաբերվի հանրային դիվանագիտությանը, հատկապես այն միջոցառումներին, որոնց մասնակցում են այլ երկրների մտակենտրոնների ազդեցիկ ներկայացուցիչներ և փորձագետներ։ Հայաստանի փորձագետները միշտ պետք է ընդունեն մասնակցության հրավերները, կամ այն ուղղորդեն այլ փորձագետների չթերագնահատեն հակառակորդին, ում փորձագետները շատ լավ պատրաստված են գալիս։ Լուրջ վերաբերվեն իրենց մասնակցությանը, հասկանան, որ իրենք միայն անձը չեն ներկայացնում, այլ Հայաստանի որևէ լայն շրջանակի տեսակետն ու պետական շահը, գնան լավ պատրաստված և պատշաճ ձևով ներկայացնեն մեր տեսակետները։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Սոսի Թաթիկյանը։ Ինչպես ավելի վաղ հայտնեցինք, ահաբեկչության մասին սուտ տեղեկություն հրապարակող բլոգեր Միքայել Բադալյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Ի դեպ, մեր տեղեկություններով օրերս Միքայել Բադալյանին ծեծի են ենթարկել կալանավայրում։ Կալանավորների հետ ծակած վեճի պատճառը եղել է Միքայել Բադալյանի ստախոսությունը։ Վերջինս իր սովորության համաձայն հերթական անգամ սուտ է խոսացել, ինչի պատճառով էլ ծեծի է ենթարկվել։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Բադալյանը բերման էր ենթարկվել ապրիլի 22-ին ազատության հրապարակից ու ձերբակալվել։ ՀՀ քննչական կոմիտեի տարածած հաղորդագրության համաձայն նա չունենալով նախապատրաստվող ահաբեկչության վերաբերյալ տվյալներ ապրիլի 11-ին Telegram-յան իր էջում սուտ հաղորդում է տվել, թե արտակարգ իրավիճակ ստեղծելու համար Հայաստանի տարածքում հնարավոր են ահաբեկչություններ։ Նյութի աղբյուրը Media News Site։ Դիմադրիչ փրկիչները սկսել են իրենց ցանցային պայքարը ստերու կեղծիկ տարածելով, այսինքն փողոցային պայքարից սահուն անցան հին փեշակին, թե մարդ արարած ինչքան կարող է իջնել և մինչև ուր։ Սրանց համար նույնիսկ երիտասարդների մահն է հրճվանքի առարկա, եթե դա կարող են օգտագործել Փաշինյանի դեմ։ Ոչնչից չեն խորշում, ընդհուպ մինչև ուրիշի դժբախտությունը շահարկել իրենց քաղաքական փնտի խաղերի մեջ, դիվեդենտներ հավաքելու համար։ Դու ողորմելի ես, Աշոտյան, եթե անգամ սա 100%-անոց ճշմարտություն լիներ, այսպես հրճվել, այսքան ստորանալ, այս աստիճան նվաստանալ միայն բարոյականության անուն տունդին հասած մարդը կարողանար։ Այս գրառումն իր Facebook-յան էջում կատարել էր Նարին Փայլակյանը։